Նիկոլ Փաշինյան, երբ որ եկել էր այստեղ Կիրանցի բնակիչների հետ հանդիպման, չէր զգուշացրել, որ շուտով այս ամենը լինելու է։ Ասեմ, զգուշացնել նրանց էր, որ իրանց ասած այս օրվա, որ մենք տենում ենք, որ սահմանը ու որտեղով անցնում, իր ասածը տենց բան չի եղել։ Դուք քարտեզ եք երեկվա հրապարակված, հա՞։ Երեկվա քարտեզն է այս օրվա մեր չափագրող, չգիտեմ ոնց է կոչվում, տղաներն եկել են, որ չափագրեն, դրա համար ենք տեսա, առավոտից խնդրեցի, որ իրանք չանեն, ուչև հասկանանք ինչ է կատարվել։ Ու ինչ է լինում, չափագրումների արդյունքում ինչ է պարզ դառնում։ Պարզ է դառնում, որ եկեղեցին քանդվում է, իմ գա, ես ընդեղ արեստանոց ունեմ, իմ արեստանոցն է, ստեղ ես ապրում եմ շենքի մեջ, այս դպրոց են սարքում, դպրոցի շեմով անցնում է, հարևանիս տունը քանդվում է, որ տրանս անցնի տենց։ Այսինքն ճանապարհի համար պետք է եկեղեցին քանդեն, հա, տներ քանդեն։ Եկեղեցին ընկնում է, հա, եկեղեցու պատից իրանց հողերն անգնում տենց։ Գալիս ասենց, այս եկեղեցին ուրեմն պետք է քանդվի կամ տուն քանդվի, չգիտեմ, ինչ պետք է քանդեն այդտեղ, որ ճանապարհ կցեն։ Գալիս ասենց, անցնում է։ Այդ այլընտրանքային ճանապարհն է, որի մասին խոսում էին։ Հա։ Ու հիմա ինչ եք պատրաստվում անել, դուք ցույց տվեցիք այդտեղ, հա, չափագրումներ անել։ Տալում ենք, ոչ մի բան չենք ցույց տալու։ Իսկ իրեն Նիկոլ Փաշինյանին դուք ասել եք, որ ցույց չեք տալու, անհամաձայնություն հայտնել եք, քանի որ իր հրապարակումներից ու իր խոսքից պարզ է դառնում, որ բոլորը հաշտեն ես մտքին։ Իրանք են պրոստը տենց կարծեմ, տենց բան չկա։ Իրանք մեր հարցերին չեն կարող պատասխանել, մենք ինչ հարցեր տվել ենք, կամ պատասխան ամնացել, լիովին մենք մեր հարցերին պատասխան չենք ստացել։ Կոնկրետ ինչ հարցեր դուք ունեիք, որոնք պատասխան չստացան։ Ես ես վերջի անգամ ներկա չեմ եղել, բայց մենք եթե ժամանակացում ժամանակազատում լինում, հա, դա լինում է երկու համերաշխ հարաբերության ներքո, չէ՞։ Ասենք գոնե փոզիչումների գնանք, ասենք մեր այդ ճանապարհը չփակվի, յուղից մի քիչ ենկոմ, մենք իրանց յուղից ենկոմ հողեր ունենք, ասենք թեկուզ այդ հողից ենկոմը իրանք մնան, մեր հողերը իրանք մնան, իրանց այդ տարածքը մի քիչ մեր յուղից հեռանա, էլ կապրենք, նեշ չէ որ իրանց այդ հարազատություն, բարեկամություն կարող լինի, բայց իրանք մեր ճշնամին են, մենք ոնց էլ լինի, մենք չենք կարող իրանց այդ կապ ունենանք, բայց գոնե յուղից հեռու լինի, որ մենք հասկանանք, ստեղ ոնց ենք ապրելու։ Իսկ ամտանգային երաշխիքներ տրվել են։ Ասեց, եթե ենք հարցը տվել ենք, ինքը ասեց, որ երաշխիք չկա։ Մենք այսքան տարի, ես 37 տարի ապրում եմ, ծնվել եմ այս գյուղում, ապրել եմ այս գյուղում, մենք դրանից ոչ մի երաշխիք չենք տե, որ կարա լինի։ Նրանք այն ազգը չեն, որ մենք կարանք իրանց հետ վստահաբար շփում ունենան կամ գիտենանք սահմանը իրանք են կոմ, իրանք են այս կոմին, մենք իրանք նորմալ են պահելու իրանց։ Thank you.